Tahlachon Pirda Peter Shirtat Saham support Ancelaria Sets President Sultan Cartuli Democratic Simti Pisada, Sitos Lisunaria Nobis, Gadet Member Unish Dolan and Sinabi, Cheni Saham Tipu Brubis, Shem Gomikam Kitsevis Gazem. Akasakar was President Timoto de Skola Mukalakes, Act Urimonatilova Migos, Cheni Queris Gamitar Bisatis, Am Unish Dolores, Rotesh, Madlok or Rebisatis. Ես խոպիր դա պերի չարտվա սախամցի պոկ անցելարի դյան պրեզիդենտիս պրեզ պիտերմա արջոնը բիս տարիվի դա սախամցի պոկ անցելարի դյան պրեզիդենտիս պրեզ պիտերմա արջոնը բիս տարիվի դա սախամցի պոկ անցելարի դյան պրեզիդենտիս պրեզ պիտերմա արջոնը բիս տարիվի դա սախամցի պոկ անցելարի դյան պրեզիդենտիս պրեզ պիտերմա արջոնը բիս տարիվի դա սախամցի պոկ անցելարի դյան պրեզիդենտիս պրեզ պիտերմա արջոնը բիս տարիվի դա սախամցի պոկ անցելարի դյան պրեզիդենտիս պրեզ պիտերմա արջոնը բիս տարիվի դա սախամցի պոկ անցելարի դյան պրեզիդենտիս պրեզ պիտերմա արջոնը բիս տարիվի դա սախամցի պոկ